Ես միշտ սպասում եմ ամառային արձակուրդներին, որ կարողանան փակում խաղալ ու մեր շենքերի փակում, ես Թալինից եմ, Թալինի շենքերի փակում, որ կարողանանք ընկերներով խաղալ առավոտից մինչև երեկո ու այդ մանկության, այդ աշխուժ ժամանակատվածի ամենակարևոր մասն էր, որ բոլորը սպասում ենք, որ գնանք, խաղանք, ամբողջ օրը անցկացնենք իրար հետ, չկային համակարգիչներով խաղեր, չկային հեռախոսներ ու այդ մանկությունը ավելի քաղցր էր, որ անցնում էր դրսում։ Հիմա էլ ծառայության ժամանակ էլ, երբ Թալինից տեղափոխվեցի, միշտ կարոտում էի ու ամենառաջի հիշողությունը իմ մոտ որ կար, հենց այդտեղից էր սկսվում, մեր թաղից, մեր բակից, որտեղ էսի մանկությունը անցկացրել եմ։ Հիշում եմ իմ դպրոցները, որ Թալինում սովորել եմ մեծ սիրով, շատ լավ դասարանում, շատ լավ ուսուցիչների մոտ, ու այդ ամեն ինչը շատ վառ հիշողություն ամնացել, ու հիմա, որ արդեն այդ տարիքից անցել ենք, հասկանում ես, որ գալիս եմ պահ, որ դու արդեն սկսում ես դրան կարոտով նայել։ 2018 թվականի մայիսին ավարտել եմ Թալինի ավագ դպրոցը, սեպտեմբերին ընդունվել եմ Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի Ֆինանսական Ֆակուլտետը, սովորել եմ մի կիսամյակ, դրանից հետո 2019 թվականի հունվարի 17-ին զորակոչվել եմ բանակ, մինչև հուլիս ամիսը ծառայել եմ Երևանի ԿԱՊ-ի բրիգադում, ուսումնական գումարտակում, այնուհետև ծառայությունը շարունակել եմ Ստեփանակերտի կենտրոնական պաշտպանական շրջանում որպես ԿԱՊ-ի ճոկի հրամանատար։ Պատերազմին մասնակցել եմ իմ զորամասի Ստեփանակերտի կենտրոնական պաշտպանական շրջանի կազմում։ Պատերազմին մասնակցել ենք սեպտեմբերի 27-ից որպես պայստային զորամաս, մենք պաշտպանության բանակի գրեթե բոլոր բնագծերում ունենք կատարվելի գործողություններ և փորձել ենք մաքսիմալ կերպով կատարել մեր առջև դրված անելիքները։ Պատերազմը, երբ սեպտեմբերի 27-ին սկսվեց, մենք գտնվում էինք զորամասում ու մեր զորամասը, որ Ստեփանակերտում էր, հենց հարվածներ, որ հասնում էր միանգամից Ստեփանակերտին, արդեն պահից հասկանում ես այդ իրավիճակից, եղելությունից հասկանում ես իրավիճակը, կարողանում ես ռեալ նայել ու հասկանալ, որ իրավիճակը ծայրահեղ ծանր էր, բայց այդ ժամանակ մեր գործողությունները ամբողջովին համակարգվեցին, մենք գնացինք մեզ տրված բնագծերով և կարողացանք արդեն մասնակցել մեր առջև տրված մարտական առաջադրանքներին։Տեսել եմ իմ ընկերներին, իմ զինակից ծառայակիցներին ու հասկացել եմ, որ բոլորը չեն մտածում մի քայլ անգամ հետ գնալու մասին ու այդ ավելի ու ավելի բոլորին ոգևորել է, գոտեպնդել է, որովհետև այդ իրականում շատ-շատ մեծ բան է, երբ տեսնում ես, որ մարդի դաշտում քո ընկերը, քո կողքը կանգնած է ու ոչ մի քայլ հետ չի գնալու։ Ու այդպես մենք կարողացել ենք ցանկացած մարտական խնդիր, ցանկացած առաջադրանք նույն ոգևորությամբ, նույն մոտիվացիայով, նույն արժեքների գնահատմամբ, թե ինչի համար այդ ամեն ինչը արվում, գնալ ու փորձել չխնայել ոչինչ։ Տարբեր տեղերում մարտական առաջադրանքներ կատարելով, վերջի տեղը, որտեղ ես եղել եմ, եղել է Կարմիր շուկայի թաղավարտ գյուղը, որտեղ էլ նոյեմբերի 2-ին վիրավորել եմ Տիվուկարի հրազենից, նոյեմբերի 2-ի կեսօրներ ունեի խնդիր, պետքա նկարահանող դրոն բարձրացնեի օդ, որպեսզի կարողանայինք վերևից տարածքը, ինչ-որ մի հատ փոքր տարածք կարողանայինք հսկել։ Հենց հասանք նշված տարածք, հասկացանք, որ Տիպուկարի կրակի տակ ենք, Տիպուկարը թիրախավորել է մեզ, ու դրանից հետո փորձեցինք նշված խրամատը շրջանցել ու գնալ ավելի ապահով դիրքից այդ ամեն ինչ անել, բայց հասկանում ենք, որ միանգամից դուրս գալու վազելը վտանգավոր էր, որովհետև անմիջապես հայտնում ենք Տիպուկահարի կրակի տակ, 3 հոգով էինք, ես, իմ հրամանատարներից մեկը և վարորդը, հասցրեցինք դուրս գալ, երբ ուզում ենք խրամատից դուրս գալ, կրակը դադարեց Տիպուկարի և հասկացանք, որ կամ դուրս ենք եկել նշանառության տակից, կամ լուրջ նշանավորված ենք, թիրախավորված ենք, որ պետք է կրակ բացեն ու պետք է մի հատ շենք կար, գնայինք այդ շենքի մոտ, վերցնեինք պատրոններ ավտոմեքենայից ու պոստը շրջանցեինք, այդ շրջանցելու պայն հենց հասանք այդ շենքի մոտ, կրակեց ու դիպավ ինձ։ Այդ ժամանակ ինձ առաջին օգնություն ցույց տվեցին իմ հրամանատարն ու այդ վարորդը, ու ինձ արագ կարողացան տեղափոխել առաջին բուժօգնության տեղը, որտեղից էլ ինձ ուղարկեցին Երևան արդեն ու շարունակեցի հետագա բուժումս։ Ու իրոք շատ-շատ շնորհակալ եմ իրենց։ Տիպուկարը կրակեց մեշկով եկանգնած ու վիրավորում ստացա մեշկի հատվածից, դրա հետևանքով ցախ ոտքի նյարդային վնասվածք եմ ստացել, բայց փառք Աստծո, ամեն ինչ լավ կլինի, բուժման կուրսում եմ։ Ամենամեծ կորուստը, որը տպավորվել այդ մեջ ու ափսոսում եմ, իհարկե ընկերներ կորցրել ենք բոլորս էլ, բայց հենց ես, որ եղել եմ ճոկի հրամանատար, ունեի զինվոր,
իմ ճոկի վարորդն է։ Ինքը ամբողջ պատերազմի ընթացքում միշտ իմ կողքն է եղել։ Միշտ ինչ գործողություն արել ենք, կոնկրետ մեզ տրված ինչ հանձնարարական եղել է, կատարել ենք երկուսով։ Ես վիրավորվեցի նոյեմբերի 2-ին, ինքը մնաց մենակ ու ցավոք սրտի մի քանի օր հետո իմացա, որ ինքը այդ նույն տեղանքում սովել արդեն ու իմ համար ամենամեծ կորուստ, որ ասեմ վերցնեմ, հենց այդ տղենն է, որ իմ հարազատ եղբորպես սիրում եմ ես այդ տղային, իմ զինվորն է եղել ծառայության իր առաջի օրից իմ հետ է եղել իր ծառայության, ինքը ինձ մի տարի ուշ է զորակոչվել բանակ, բայց միշտ իրար հետ ենք եղել ու ինքը ինձ շատ-շատ հարազատ եղբոր նման միշտ իրար հետ ենք եղել ու իմ համար էլ շատ-շատ մեծ կորուստ էր ու շատ-շատ եմ ափսոսում։ Համլետ Նկրուրյան Արատ մարզի Արատ քաղաքից էր ու իմ համար իր կորուստը շատ-շատ մեծ է։Պատերազմից հետո հասկանում ես, երբ Աստվածքես տվել է երկրորդ կյանքի հնարավորություն, դու պետք է այդ հնարավորությունը մաքսիմալ ճիշտ կերպով ծառայեցնես ու ապրես այնպես, որ Աստված տեսնի ու հասկանա, որ քո երկրորդ կյանքի հնարավորությունը ճիշտ է տրված։ Իմ առօրյա սպառումը, ես ուսանող եմ, շարունակում եմ սովորել, արդեն 4-րդ կուրսում եմ, աշխատում եմ ուսման հետ միաժամանակ լոգիստիկայի ոլորտում եւ իմ ազատ ժամանակը մաքսիմալ կերպով կարողանում եմ ուղղել տարբեր ծրագրերին, բարեգործական։ Ամենամեծ ծրագիրը դա հայորդի նախաձեռնությունն է, որը աջակցում է պատերազմի հետևանքով տուժած ընտանիքներին ցանկացած կերպով, եւ այս պահին մենք գտնվում ենք Խանկավանի հայորդի ճամբարում, եւ այս ճամբարը ամառային ամենամեծ նախաձեռնությունն է, լինելու է 2 հերթափոխով։ Ամեն հերթափոխին մասնակցում են 100-ից ավել երեխաներ, պատերազմի հետևանքով տուժված, տեղահանված զովածների երեխաներ, քույրեր, եղբայրներ։ Այս ծրագիրը իմ համար շատ-շատ կարևոր ու առաջնային է, որովհետև դու հասկանում ես, որ թիմով ու այդ թիմը այնպիսի թիմ է, որ որոնց միավորել է կորուստը, որոնց միավորել է ցավը, բայց թիմով կարողանում ենք ներկայացնել ուժ եւ կարողանալ ինչ-որ մի լավ բան անել, ինչ-որ մի լավ նախաձեռնություն անել պատերազմից տուժած ընտանիքների համար եւ երեխաների աչքերում տեսնել այդ ուրախությունը եւ հասկանալ, որ այդ ամեն ինչը շատ-շատ ճիշտ է արվում ու պետքա մի թիմ չանի, մի քանի թիմ անի ու պետքա բոլորն անեն այդ ամեն ինչը, որովհետեւ ոտի կանգնելու առաջ շարժվելու հիմնական միտքը դա է, որ երեխաներից սկսած պետքա բոլորը տեսնեն, որ իրանց կողքին են ու իրանք ուժեղ են, բոլորս միշտ միասնական որ լինենք, կլինենք շատ ուժեղ։